Բարև ձեզ հարգելի քաղաքացիներ, ուզում եմ ձեզ թարմ տեղեկություններ հաղորդել այս պահին սուր շնչառական վարակներով իրավիճակի մասին Հայաստանում, որովհետև ինչպես հասկանում ենք, բոլորին է դա հիմա հետաքրքրում, ճիշտ է, մենք այսօր հանդես ենք եկել հայտարարության, բայց ամեն դեպքում կան ավելի թարմ տվյալներ, որոնցով ուզում եմ ձեր հետ կիսվել։ Նախ ընդհանուր ասեմ, որ իրավիճակը լինելով իհարկե ակտիվ, ամեն դեպքում կայուն է, եւ այսօրվա տվյալները խոսում են դեպի կայունացում եւ անկում գնալու մասին։ Հիմա թվերով կներկայացնեմ, տեսեք, օրինակ այս պահի դրությամբ, եթե նույնիսկ նայում եմ դպրոցական դպրոցներում եւ մանկապարտեզներում սուր շնչառական վարակներով երեխաների բացակայությունների մասին, մենք ունենք ընդամենը 24% բացականեր ամբողջ հանրապետությունում, այսինքն մոտ 400 000-ից, մոտ 10 000-ից ավելի քիչ, հետևաբար այն խոսքերը, թե ամբողջ դպրոցներով բացակայում են, այդքան էլ չեն համապատասխանում իրականությանը։ Ունենք նաև շտապօգնության կանչերի, հենց սուր շնչառական վարակներով շտապօգնության կանչերի իջեցում արդեն երրորդ օրն է, ինչը նաև խոսում է նրա մասին, որ ծանր դեպքեր եւ ընդհանրապես հիվանդացությունը կայունանում եւ իջնում է, հերթով թղթերով անցնենք։ Ունենք նաև հանրապետության վերակենդանացման բաժանմունքներում հոսպիտալացված հիվանդների, սուր շնչական վարակներով հոսպիտալացված հիվանդների թվի իջեցում, սա հաջորդը։ Արդեն երկրորդ օրն է, ունենք հիվանդանոցների բաժանմունքներում հոսպիտալացվածների թվի կայունացում, այսինքն կտրուկ աճ կամ աճ ընդհանրապես չունենք, մոտավորապես նույն թվի վրա է, եւ բնորոշ է, այսպես ասած, ցուրտ ձմռան սեզոնին, որովհետեւ եթե համեմատում ենք անցյալ տարվա հետ, իհարկե աճ կա, բայց անցյալ տարի մենք պրակտիկորեն ձմեռ չենք ունեցել, հետեւաբար աճը բնորոշ է այս եղանակին։ Սա ասեցի, այսինքն կայուն թվեր ունենք, նաև ունենք թվեր ընդունելությունների եւ դուրսգրումների, այսինքն հիմա մենք ավելի շատ հիվանդանոցներում ունենք դուրսգրումներ, քան ընդունելություններ, դա էլ է խոսում իրավիճակի կայունացման մասին։ Ունենք մի փոքր աճ պոլիկլինիկական հիմնարկում դիմելության, ինչը իրականում դրական է, որովհետեւ փաստացի մարդիկ սիմպտոմների դեպքում մեր հորդորներին հետևելով ու ընդհանրապես հետևելով իրենց առողջությանը դիմում են պոլիկլինիկաներ, եւ դա է նաեւ նպաստում, որ հիվանդանոցային համակարգում հիվանդացությունը, այսինքն դիմելությունը եւ հոսպիտալիզացիան անկում է ապրում, ինչը էլի դրական է։ Ուզում ասել, որ մենք առողջապահության նախարարությունը իր անձնակազմով եւ հիվանդությունների կանխարգելման եւ վերահսկման ազգային կենտրոնը իր ամբողջ անձնակազմով ամենօրյա, ամեն ժամյա ռեժիմով հետևում է իրավիճակին։ Մենք ինքներս ենք այսօր ամբողջ օրը այցելել Երևանի եւ մարզերի հիվանդանոցներ, տեղերում ծանոթանալու իրավիճակին, եւ այս ինֆորմացիան, այսպես ասած, առաջի ձեռքից, այսպես ասած, ինֆորմացիա է եւ հավաստի։ Նաեւ ունենք այս դրամասին արդեն ասացի, էլի թվերն են այսօր եւ երեք եղած հիվանդների, որը էլի դրական միտում ունի։ Մի խնդրի մասն եմ ուզում շեշտել ու նաեւ հորդորել մեր բոլոր տեղական իշխանություններին, մենք նաեւ ունենք մոնիտորինգ դպրոցներում ջերմաստիճանի, ինչպես գիտենք, որոշ դպրոցներում ջերմաստիճանային ռեժիմը այդքան էլ լավ չի պահպանվում, իհարկե ունենք էլի դրական դինամիկա, օրինակ ամսի 8-ի դրությամբ մոտ 450 դպրոցում ենք ունեցել եւ 52 մանկապարտեզում ջերմաստիճանային ռեժիմի խախտում, հիմա ունենք մոտ 200 դպրոցում եւ 21 մանկապարտեզում, այս ամեն ինչը իհարկե ասվում է տարածքային իշխանություններին, բայց ամեն դեպքում ես հիմա այսպես հանրային օնորել եմ կոչանում պահպանել ջերմաստիճանային ռեժիմը, որտեղ դա այն հիմնական գործոնն է, որ մրսելու դեպքում վարակի, այսինքն վարակում են երեխաները։ Նաև ուզում եմ մի բանի մասի խոսել, որ շատ է հարց տրվում, գրիպի շտամի մասին, ինչպես գիտեք, գրիպը իհարկե վարակիչ վիրուսային հիվանդություն է, ու այս տարի մենք ոչ միայն հաշմակերպման շտամն ենք շրջանառում Հայաստանում, այլև այլ շտամեր, օրինակ H2 շտամը եւ B գրիպի շտամը, այսինքն
որպես այդպեսին մենք չունենք համաճարակ H1N1-ի կամ որևէ այլ շտամի համաճարակ չունենք, ունենք շրջանառություն տարբեր շտամերի, իսկ այն դեպքերը, որոնք որ գրանցվում են հիվանդանոցներում, որոնց մասին մենք բարբերաբար հաղորդակցություններ ենք տարածում, դրանք հիմնականում ծանր քրոնիկ հիվանդություններով պացիենտներ են, որոնց որ կողքից միանում է այդ ինֆեկցիան։ Ես կփորձեմ, չեմ չգիտեմ վաղը նույնպես այս ֆորմատով ինֆորմացիա կտրամադրեմ թե չէ, կաշխատեմ, բայց ամեն դեպքում մենք էլի ինֆորմացիա կտրամադրենք փոփոխությունների վերաբերյալ, ու եթե կարիք լինի ինչ-որ գործողություններ ձեռնարկել բացի այս հսկողական եւ բուժական միջամտություններից հանրապետության մակարդակով, մենք անպայման դա կանենք։ Ցանկանում եմ բոլորիդ առողջություն, ձեզ լավ նայեք, մի հիվանդացեք, շնորհակալություն։